Թույլ տվեք ես սկսեմ խորը ցավակցություն հայտնելով այդ ընտանիքների, բարեկամների, ընկերների այն զոհերին, որոնք որ մենք ունեցանք գիշերը։ Ես ճիշտ ասած տրամադրված չեմ ընդհանրապես մինչև անգամ նորմալ ընթերցել այն բացատրությունները, ինչու, որովհետև բացատրությունները երբևիցե արդարացում չեն կարող լինել, եւ այս առումով ես բազմիցս եմ ասել, ամեն մի ողբերգության հետևից անպայման կա ծանր հանցագործություն, եւ կարծում եմ, որ հանցագործները պետք է անպայման գտնվեն, պետք է պատժվեն։ Եվ վերջին ինչ ուզում եմ ասել, ցանկացած պետությունում, ցանկացած բան, որ տեղի է ունենում, դրա համար պատասխանատվությունը կրում են գործող իշխանությունները, Եվ այդ թվում այն կոնկրետ, այսպես ասած, անձինք, որոնք լինի դա փնթյության, լինի դա ոչ պատշաճ կառավարում իրականացնելու պատճառով, մեզ դարձնում են կներեք ամեն օր մի ցավի կրող։ Ցավակցում եմ եւ կցանկանամ, որ տոկունությունը լինի դա ներսում բացասական երևույթների դեմ պայքարելու, լինի դրսի ոսոխի դեմ պայքարելու այդ ազատ գյուղում եւ բոլոր զոհերի ընտանիքներում որևէ առումով չպակասի։ Իմ մոտեցումը կարծես թե պետք է արդեն հայտնի լինի մեր լսարանի եւ ընդհանրապես Հայաստանի բնակչության բավականին շատ մեծ մասի։ Ես կրկնում եմ, սկսյալ 88 թվականից եւ 92-ում Մարաղայի դեպքերով, շուտով Սումգայիթի 35-ամյակն է եւ Մարաղայի 31-ամյակն է։ Ինչ եմ ես միշտ պնդում, Ադրբեջանի բոլոր գործողությունները չի կարելի դիտարկել ինչպես հատվածական, ինչպես օրվա խնդիր լուծելու նպատակ ունեցող գործողություններ։ Դրանք հետևողական, անշեղորեն իրականացվող հայերի հանդեպ ցեղասպանական ծրագրեր են։ Չկա մի պատահական քայլ, եւ կարծում եմ միայն այս կարճատես կամ Ադրբեջանի եւ Թուրքիայի ռազմավարության հետ բացարձակապես ոչ ծանոթ մարդկանց համար կարող է այս կամ այն դրվակը երևա որպես առանձին հանցագործություն։ Ես պնդում եմ, որ եւ այն, ինչ որ տեղի է ունենում Արցախի շուրջ եւ ինչը ստացել է Բերձորի կամ Լաչինի, Միջանցքի շրջափակում, բացարձակապես այդ վորակավորման չի համապատասխանում։ Դա համաձայն ցեղասպանության կանխարգելման եւ նրա պատժի մասին կոնվենցիայի հոդված 2-րդ ենթակետ ասում է, եթե միտումնավոր ստեղծվում են որևէ մի մարդկային խմբի համար այնպիսի պայմաններ, որոնք որ կա նպատակ ունեն կամ ամբողջովին կամ մասնակի այդ մարդկային խմբի ոչնչացումը, գիտեք, ավելի պարզ, ավելի շիտակ հնարավոր չի արտահայտվել։ Ես շարունակում եմ պնդել, որ Ադրբեջանը ոչ թե մենք պետք է սպասենք, երբ կբացի եւ ինչ կբացի, Ադրբեջանը անթաքույց եւ ցուցադրաբար նա իրականացնում է այդ մեթոդով հայերի, արցախահայության հանդեպ այդ ցեղասպանական գործողությունը, եւ չի ստանում այդ բնութագիրը, այդ որակավորումը Հայաստանը որպես ճանաչված հայության, ճանաչված պետություն, նա չի օգտագործում այդ եզրույթը։ Խոսքը ես պետք է ասեմ, որ գնում է ոչ միայն այս իշխանությունների մասին, ուրեմն տարիներ շարունակ լինելով հասարակական կազմակերպության
ասենք մարդու իրավունքների պաշտպան պատգամավոր, ես պնդում էի, որ Հայաստան, որ անկախ Հայաստանը պետք է իր պարլամենտի միջոցով ընդունի այնպիսի օրենք, հայտարարություն կամ որևէ մի այլ փաստաթուղթ, որտեղ պնդում է, որ Ադրբեջանը, որպես այդպիսին, հանդես է գալիս ևս Թուրքիայի նման, որպես ցեղասպանություն իրականացնող, ցեղասպանության հանցագործություն իրականացնող սուբյեկտ. Պատկերացրեք, Սովետական Հայաստանի Գերագույն Խորհուրդը ընդունել է այդպիսի որոշում և դիմել է Մոսկվային, պահանջելով պատժել ոչ միայն կատարողներին, այլև կազմակերպիչներին։ Եվ դա մենք պնդում ենք հասարակական կազմակերպություններով մի խումբ, և անձամբ ես որպես պատգամավոր փորձում էի, որ վերջապես Հայաստանի Հանրապետության պարլամենտը ընդունի այդպիսի հայտարարություն գոնե և ոչ օրենք, ինչու, որևէտև միայն այդպես է ստանում նոր շունչ Արցախի այդպես շարունակելիության համար այն պայքարը, որը պետք է կոչվի, որ Արցախը ոչ միայն գտնվում է ցեղասպանության վտանգի տակ, այնտեղ իրականացվում է ցեղասպանություն։ Դա չի արվել։ Հիմա իմ հորդորը Արցախի ազգային ժողովին հենց դա է, որ այսօրերին առաջի քայլերից մեկը պետք է լինի հենց դա, պետք է որոշում ընդունեն, պետք է կամ օրենք ընդունեն, այն զոհերը, որոնք լինում են, դրանք ցեղասպանական ագրեսիայի, ցեղասպանական այլ գործողությունների զոհեր են, դա պետք է օրենսդրորեն հստակեցվի։ Նույնը ես պահանջում եմ տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովից։ Եվ այն, որ գիտեք, ես կարծում եմ ոչ անկեղծ այդպես հայտարարությունները, որ տեսեք էլ Ադրբեջանը կամ ահա այս դեպքից հետո մենք ոչ մի կոմպրոմիսի չենք գնալու, դա ինչի մասին է, կոմպրոմիսը հենց նա է, որ չի օգտագործվում այդ եզրույթը։ Եվ այս առումով Արցախը, որպես չճանաչված պետություն, արդեն իսկ այս օրերին պետք է հստակեցնի իր միջազգային իրավական սուբյեկտությունը։ Գիտեք, կա մոլորություն, որ չճանաչված պետությունները չունեն որևէ այդ առումով սուբյեկտություն։ Դա կներեք, կամ միտումնավոր, կամ չիմացված, այսպես ասած, կոպիտ սխալ է, կոպիտ սխալ է միջազգային իրավունքի, որի հանդեպ մենք վերաբերվում ենք միշտ մեր ժողական, միշտ, ինչ պետք է անի միջազգայինը, հա ես անում են ինչի, միջազգային իրավունքի փաստաթղթեր, բազմաթիվ փաստաթղթեր պնդում են, որ չճանաչված պետությունների թե ժողովուրդն է գտնվում միջազգային նացիաների և իրավունքի պաշտպանության ներքո, և թե նա ունի իրավունք դիմելու դրա համար, ու լինելով հոկտեմբեր ամսին սկզբին Արցախում երկու այլ շատ հարգված փորձագետների, գիտնականների հետ, ես դա փորձում եմ այսպես ասած ներկայացնել։ Այստեղ տեղը չէ, որ ասենք ես թվարկեմ, բայց մեկը ես ուզում եմ անպայման ասել։ ՄԱԿ-ի մի կոնվենցիա կա, որը շատ երկար անուն ունի, բայց նա շատ հակիրճ այդպես է, բարեկամական հարաբերությունների մասին պետությունների միջև բարեկամական համաձայն ՄԱԿ-ի կանոնադրության։ Ահա այդ կոնվենցիա ուղղակի նշված է, որ այդպիսի պետությունները, ինչպիսին է Արցախ, իսկ ինչ եմ ասում այդպիսի պետություն, ավելի քանի 50 չճանաչված պետություն կա։ Այդ ինչ է, նշանակում է, որ որևէ մի այլ պետություն, որը իրեն հիմնավոր կամ անհիմն համարում է ծնող պետություն, parent state, նա պետք է նրանց ոչնչացնի, բացարձակապես, միջազգային իրավունքը ունի այդ հնարավորությունները, այն որ Հայաստանը չի օգտվել ժամանակին, աշխարհով մեկ տարածել ճշմարիտ պատկերը Արցախյան հիմնահարցի, դա այլ է։
Բայց արդյոք մենք պետք է ասեմ, ահա, 30 տարի նախկիններ, ես ունեմ կարգախոս, նվիրում եմ բոլորին, որ գործուն պես միտք ու կամք ունի, երբ սկսեք ճիշտ ժամանակն է։ Ես ապշել եմ, գիտեք ինչու, իհարկե լինում են ոտնահարումներ կամ խախտումներ, օրենքի կամ մարդու իրավունքներ, բայց որ բացի բաց դրա մասին հայտարարեն եւ այդպես միամիտ ձևով պատկերացնեն, որ ինչի մենք պետք է զբաղվենք, դա ես համարում եմ, որ իրենք իրենց տեղում չեն։ Ինձ հետ շատ անգամ են մարդիկ խոսում, շփվում, ես գիտեմ, որ պես կոմունիկա մարդ եմ եւ այլն, եւ մեկը ասեց, այ մարդ, այս իշխանության ոտը ծանր էր, մեզ վրա չեկավ։ Բայց չեկավ, որովհետեւ քիչ է, որ ես կրկնում եմ, շատ կոշտ, պարզ, բանաձև, այս իշխանությունները 18 թվականին եկել են, պատրաստվել են նրանք վաղուց, առաջի փորձը եղել է 2008 թվականին, դրանք պատրաստված թիմ են, նոր դեմքերով, բայց ոչ միայն նոր, նրանք եկել են երկակի նպատակ իրականացնելու համար, առաջինը Արցախը ամբողջովին հնարավորին չափ միանգամից հանձնվի Ադրբեջանին, Հայաստանը ուղղակի դառնա Ադրբեջան որպես Թուրքիայի կցորդ պետության կցորդը, այսինքն կցորդի կցորդը դառնա։ Ինձ համար երբևիցե հարց չի ցակել այդ առումով, բայց ինչու էսպես արեցին, կամ շատ բավականին իրազեկ մարդիկ ասում են, բայց ինչի իրենք չգնացին, օրինակ արտգործնախարարը հանդիպելու դա հակասում է այդ ծրագրին։ Եվ նույնը այդ դրա մեջ է, որ ասում է, ինչի պտի, որևհետև սահմանադրություն կա, որևհետև օրենսդրություն կա, մասնավորապես Գերագույն խորհրդի 1992 թվականի 6 հուլիսի ընդունված որոշումը, եւ վերջապես կար տարիներ տևող, այսպես ասած, Մինսկի խմբի համանախագահների գործընթաց։ Եվ կարելի է միայն դատապարտել, ես ոչ զարմանում եմ, կրկնում եմ, որտեղ ես գիտեմ ինչի համար են եկել, բայց դատապարտելի է բոլոր, ոչ միայն այդ ասողները եւ դրանից ավելի օրինազանց հայտարարությունները, օրինակ, հո Հայաստանը չպետի պաշտպանի արցախցիների իրավունքները, Հայաստանի հաշվին, այդ շուկայական, մանր շուկայական տերմինաբանությունը բնութագրում է այդ կուսակցությունը, թե այդ խումբը, որովհետև դրանք կուսակցությունն էլ դժվար եմ ես անվանում։ Այսպիսով, չկա որևէ զարմանալի բան, ինձ համար զարմանալին այլոց զարմանքն է, կրկնում եմ, չկա որևէ պատահական քայլ այս իշխանավորների խմբի գործողությունների մեջ, բոլորը ոչ թե իրենց կողմից միայն հաշվարկված, բայց վաղուց, ես դրանց անունը դրել եմ սեմինարիստ, այդ սեմինարները, որտեղ որ սովորացրել են իրենց, կներեք, իրենք դեռ փոքր են, երբ որ ես անցել եմ այդ սեմինարները, այդ նույն պղտոր գլոբալիստական կենտրոնները, ոչ թե բոլոր աշխարհը, այսպես ասած միջազգային հանրություն, ոչ, ամենապղտոր գլոբալիստական կենտրոնները, նրանք անց էին կացնում այդ սեմինարները եւ մեր սերնդակիցների հետ, որովհետեւ մենք հասարակական կազմակերպությունների լիդերներ ենք եղել, նրանք տեսիլ են, որ հասուն մտքի եւ իմացիալ գնացել ենք մենք այնպիսի շարժում, ինչպես Ղարաբաղյան շարժումն է սովետական միության ղեկավարության դեմ, ինչ ու մեն ինչ շրջապակման շրջապատի մեջ ենք, Թուրքիան մի կողմից 80 միլիոն եւ 8 միլիոն Ադրբեջան, միջև անգամ Վրաստանի կողմից մեր սահմանը բնակեցված է ադրբեջանցիներով, կն մենք այդ առումով եղել ենք այդ, բայց մենք այդ սերունդը իմացիալ ձևով գնացել է այդ ճանապարհով, կարողացել է միասնական կամքը ժողովրդի, հանուն ազգային շահի գնալ գիտեք ծանրագույն զրկանքների, միջև անգամ մենք ունեցել ենք այդ ժամանակ
իմացիալ մահ ընդունած մեր մարտիրոսացած անձանց, բայց այդ ժամանակ այդպես չի որ բոլորը պայքարում են դրա համար, հենց կար ուժ, այն է առաջի քաղաքական իշխանական ուժը, այդ ՀՀՇ-ն, որը եկել է, զավթել է Ղարաբաղյան շարժումը, պայքարում էր կարծես թե միացման համար, բայց արդեն 89 թվականից մայիսից սկսած, նրանք բաց հեված միայն մի խումբ ակտիվիստներին ասել են, որ այլևս մենք չենք կարող միացման համար պայքարենք, պետք է անջատում լինի, պետք է իրենք ճիշտ է ասել են, այդ անջատումը դրսի համար է, մենք ներսում պետք է հերթական խաբեությունը, եւ դարձ Ղարաբաղյան շարժումը տեղափոխելով եւ կոչելով հայոց համազգային շարժում, դուք կարող եք նայել նրանց առաջի փաստաթուղթը, խնդիրների մեջ Արցախի միացումը չկա, Արցախի մասին խոսում է միայն նախաբանում, մի երկու խոսք, մենք պետք է հստակեցնենք այդ պղտոր գլոբալիստական կենտրոնները աշխատել են շարունակ եւ հրաժարական առաջին նախագահի պաշտոնից, չի նշանակել հրաժարվել քաղաքականությունից, ես եղել եմ այդ տարիների ընթացքում ավելի քան 50 պետություններում, մասնակցել եմ հարյուրավոր միջազգային կոնֆերանսներում եւ ամենուր տեսել եմ այդ ամենօրյա քայքայիչ աշխատանքը, եւ երկրորդ նախագահ իշխանության ժամանակ չի արվել պահանջված այդ ծավալով, խորությամբ, հասցեական այդ գործը չի արվել, եւ դրա համար միջազգային, այսպես ասած, հանրության սուբյեկտների մոտ ամրապնդվել է ամբողջովին այլասերված Արցախի մասին պատկերացումը, մասնավորապես Ֆրանսիան, Իսպանիան, Իտալիան, Բրիտանիան, Կանադան, Ամերիկան, բոլորը տեսնում էին Արցախի այդ ձգտումը պարզապես մերժել անօրինական նկրտումները Ադրբեջանի իրեն հանդեպ, նրանք համեմատում էին Կանադան Քվեբեկի հետ, Իսպանիան Կատալոնիայի ու Բասկերի հետ, Իտալիան Տրենտոյի եւ այլ բաների եւ Ֆրանսիայի բալ, չի բացատրվել ամենապարզ ձևով հստակ տարբերությունը։ Ես հնարավորություն եմ ունեցել այդպիսի կոնֆերանսներից մեկում ասել Կատալոնիայի, Քվեբեկի ու Ղարաբաղի միջև ընդհանուրը մենակ կտարն է, որովհետեւ որևէ մեկին այդ թվարկածներին եւ այլ միավորներին, որոնք ուզում են անկախություն, դա իրենց իրավունքն է, ես չեմ մերժում դա, նրանց չի սպառնում եւ նրանց հանդեպ չի իրականացվում ցեղասպանություն, եւ դա այդ ճշմարտությունը չի հասցվել փաստաթղթային, չի մտցվել քաղաքական օրակարգի մեջ, անընդհատ ինչի մասին էին խոսում, շատ լավ է, որ երկրորդ նախագահի ժամանակ գոնե այդ Մինսկի խմբի համանախագահների վրա գտնվել է տեղ ինքնորոշման իրավունքի համար, գիտեք ինչպես են ընկալել այդ ինքնորոշման իրավունքի մուտքը այդտեղ, որ Արցախը ինքնորոշվում է Ադրբեջանի կազմում, դուք հասկանում եք, այն դրական բանը, որը պետք է աշխատեր, դա նա առանց այդ իմ ասած դիվանագիտական եւ լայն բացատրական աշխատանքների վերածվել դրան, դրա համար ասում են, եթե Արցախը անկախություն է ուզում Ադրբեջանից, Ադրբեջանը պետք է կամ համաձայնվի, կամ ահա անի այդ հանցագործությունները, խնդիրը, ես դասախոսում եմ արդեն գրեթե 20 տարի, ես պետք է ձեզ ասեմ, ոչ դպրոցները, ոչ էլ պատշաճ ձևով համասարաններում այդ պարզ բաները չի բացատրում, եւ քիչ է որ միջազգային հանրությունը տեղի եւ չի, Հայաստանի հանրապետության, հայության մեջ չկա այդ իմացությունը, բազմից ես ասել եմ, որ գիտեք, ՄԱԿ-ի խաղաղապահ ուժերի աչքի առջև, հիմա ՆԱՏՕ-ի, որը Կոսովոյում է, աչքի առջև տեղի ունենում խայտարակ
ոտնահարումներ, մինչև անգամ ցեղասպանություններ է տեղի ունեցել այն դեպքում, երբ որ ՄԱԿ-ի խաղաղապահ ուժերը կանգնած էին։ Ինչու՞, որովհետև եթե բոլորին եմ խորհուրդ տալիս, բացեք ՄԱԿ-ի կայքը, գտեք այդ խաղաղապահ այդ ուժեր, դուք կտեսնեք այնտեղ երեք սկզբունք, սկզբունք առաջին, պետք է լինի կողմերի համաձայնություն, սկզբունք երկրորդ, պետք է լինի անաչարություն, այդ անաչարությունը պահանջում է, որ այդ խաղաղապահները մեկի կողմը չբռնեն, իսկ երրորդը ընդհանրապես, սիրելիներս, բոլորը հիշեք, ուժի չի կիրառում, ուժի չի կիրառում և կիրառվում է այն դեպքում, երբ որ վտանգվում է, կամ ասում են ինքնապաշտպանության այդ խաղաղապահ ուժերի ինքնապաշտպանության համար և իրենց մանդատի պաշտպանության համար։ Ու ես տարիներ շարունակ ասել եմ, այդ խաղաղապահ ուժերը դրանք այն փրկուտ սպեղանին չեն, դա այն փրկությունը չէ։ Եվ երբ որ ասում են, բա խաղաղապահ ուժերը որ կանգնած են, նրանք պետք է հետ մղեն Ադրբեջանի, կներեք, դա այդ աստիճան անգրագիտությունը, դա հանցագործություն է։ Երբ որ Հայաստան են մտել Ադրբեջանի ուժերը, Հայաստանից լուրջ ակնկալում էին ու պահանջում էին, որ այդ դրա դեմ զինված բախում տեղի ունենա խաղաղապահների և ադրբեջանցիների մեջ։ Դուք ինչ ճիշտ հասկացեք, դա ոչ թե ի արդարացում ՄԱԿ-ի այն վայրերում, որտեղ իրենք եղել են, ոչ, ես ասում եմ Այբուբենը, արդյոք թույլ է տրվում, որ նրանք օգտագործեն շատ ավելի մեծ, այո, դրա համար պետք է ՄԱԿ-ը քննարկի, հազվագյուտ են եղել այդպիսի որոշումները։ Եվ այսօր, երբ որ դրական ակնկալիքներ են սերմանում օրվա իշխանությունները, որ Եվրամիության դիտորդական խումբն է եկել, հայտարարություն է արել Եվրոպարլամենտը, ես կրկնում եմ, դա մոլորության մեջ մտցնելու աշխատանք է, և դա հանցագործություն է, որև ինչու, որևհետև դա չի պահում մարդուն, որը բնակվում է Հայաստանում, պատշաճ այդ վտանգների դեմ պատրաստ լինելու, պայքարելու։ Բանակը Հայաստանի, չի գալիս խաղաղապահ ուժերը փոխարինել բանակը որևէ պետության։ Այնինչ դուք կարող եք անընդհատ կարդալ, թե ինչ հողի վրա են հակառուսական այդ քաղաքականությունը անցկացվում, իդեպ հակառուսականի մասին կրկնում եմ, որ գլոբալ այդ պղտոր կենտրոնների համար կներեք հայի մա, հայի զո, հարյուրը հազար ինչ ոչ, նրա աչքի լույսը էլի երկակի նպատակ է, Ռուսաստանը այստեղից դուրս մղել և Իրանի դեմ պայքարելու պլացդարմ ստեղծել, նրանք ներելու են ամեն ինչ, եթե չկա պայքարը Հայաստանի կողմից, դրա համար իրենք ինչ են արել, Հայաստանը զավտվել է ներսից, ժողովրդի կողմից ընտրված, մի մասիք ընտրված իշխանության ձեռքով, ոչ մի պետություն, ոչ մի տուն չի քանդվում դրսից։ Ես ձեզ հիշեցնեմ, որ Արցախը եղել է երեք անգամ ավելի շատ ժամանակ բլոկադա, քան Լենինգրադը 90-ական թվականներին, ես հոդված ունեմ դրա մասին գրված, տարածել եմ տարբեր ձևերում։ Այսօրվա այս միտումները, որը կրկնում եմ, զուտ սերմանվում են այդ պղտոր գլոբալիստական կենտրոնների կողմից, նրանք չեն դիտարկում դա որպես արդիական գործոն կամ փաստարկ, իրենց համար նորից այն ինչ որ ժամանակին երկրորդ համաշխարհային պատերազմի հաղթանակից հետո, որտեղ Սովետական Միության դերակատարությունը այնքան բարձր էր, որ ժխտելը ոչ թե դա աբսուրդ կլիներ, այսօր դուք գիտեք, դա ժխտվում է։ Եվ ես ընթերցում եմ այնպիսի նյութեր, որ բլոկադայի համար էլի Սովետական Միությունն է մեղավոր։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ զուգահեռները օգտակար են լինում ճիշտ ժամանակին
եւ ճիշտ օգտագործելու դեպքում։ Եվ այս առումով, որ Ռուսաստանը ընդունում է որոշում, կայացրել է որոշում, որ բան համարի որակավորի այդ բլոկադան որպես ցեղասպանություն, փոքրինչ ուշացած է, դա կարծես թե արձականքող մի քայլ է, եւ երկրորդը դա այսօր Արնվազը պետք է ասեմ, որ Ռուսաստանը պատրաստ չի նույն այս շրջափակումը, այնպես ինչպես ասում են, ճանաչել որպես ցեղասպանություն։ Այսինքն, իհարկե կարելի է անցկացնել զուգահեռներ, ես չեմ կարծում դրանք ազդեցիկ եւ արգասիքաբեր են լինելու։ Ուրիշ բան է, որ ես ինքս շատ խորքային եմ ապրել եւ այդ Լենինգրադի բլոկադան, այո, ինձ համար դա հանցագործություն է, բայց հանցագործություն է եղել եւ ամբողջ պատերազմը նացիստական քաղաքականությունը հանցավոր քաղաքականություն է, չէ՞ որ կոնվենցիան ընդունվել է հենց երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, հստակեցնելով, որ այդպիսի քաղաքականությունը, գաղափարախոսությունը, բոլոր այդ քարոշչությունը, բոլորը, դրանք բոլորը համարվում են ցեղասպանություն։ Այնպես որ դա կրկնում եմ, իհարկե ես ընկալում եմ որպես շատ խորքային ողբերգություն մարդկային, մարդկության համար, որպես ցեղասպանությունը, դա ոչ թե մի ազգի դեմ է հանցագործ, այլ մարդկության։ Եվ այո, դա այդպիսին է, բայց կարծում եմ, որ նա այդպես մեզ չի բերելու այն ազդեցությունը, որը ընկալվում է, ես ընթերցում եմ, շատերը այդ զուգահեռները կցանկանային անցկացնեին, հնչեցնեին, կարծում եմ, որպես գործիք տվյալ դեպքում Արցախի ապաշրջափակման, ես ասում եմ, Արցախը ցեղասպանական գործողություններից փրկելու համար։ Ես էլի եմ ցանկանում բոլոր մարդկանց, ովքեր որ գտնում են իրենց մեջ ազգային արժանապատվություն, մարդկային արժանապատվության անկախտելի մասն է ազգային արժանապատվությունը, բոլորը ստապ եղեք, այսօր այն ինչ որ տեղի ունեմ Արցախում, դա Արցախի շրջափակում չի, դա Հայաստանի միջազգային սուբյեկտությունը զրոյացումն է։ Եվ եթե մինչ այսօր որոշ մարդիկ գտնում են, որ մեկը ասում է, հա, պետք է պայքարենք արցախցիների համար, հիշեցնեմ, արցախցիները այսօր պայքարում են Հայաստանի միջազգային սուբյեկտության և լինելու համար։